Չնայած այժմ էլեկտրոֆիկացման ընդհանուր տենդենսներին եւ սեփական էլեկտրական EQ բրենդի անընդհատ ընդլայնվող մոդելային շարքին, գերմանական Mercedes-ը չի հրաժարվում ներքին արման շարժիչներից եւ զուգահեռաբար զարգացնում դրանք հիբրիդային տեխնոլոգիաներով, ներգրավելով նաեւ էլեկտրոֆիկացման եւ հիբրիդացման գործընթացին իր սպորտային AMG ենթաբաժնին։ 2021 թվականի աշտանը գերմանական մագնիշի սպորտային բաժանմունքը ներկայացրեց երկու նորույթ, որոնք առաջին անգամ են սերիական մոդելի կարգավիճակով ասպարես հանվում AMG ենթաբրենդի տակ։ Խոսքը առաջին հիբրիդային և միևնույն ժամանակ երբևէ թողարկված ամենահզոր սերիական սպորտային մեքենայի Mercedes AMG GT63 SE Performance երկարաշունչ անվանումով հիբրիդային 4 դռնանի կուպեի մասին է և լիովին էլեկտրական Mercedes AMG EQS 53 4MATIC Plus-ի մասին, որը հանդիսանում է առաջին էլեկտրական սերիական մեքենան AMG սպորտային բրենդի ներքո։ Ճիշտ է, 2012 թվականին Mercedes-ը թողարկեց Mercedes SLS AMG Coupe Electric Drive մոդելը, որը սարքավորված էր 750 դիաուժ ընդհանուր հզորությամբ 4 էլեկտրական շարժիչներով, սակայն դա ընդամենը փոքրականակ արտադրություն էր՝ յուրաքանչյուր մեքենան մոտ $500,000 արժեքով, որից թողարկվել էր 100 օրինակից պակաս մեքենա։ Այդ պատճառով էլ նորահայտ Mercedes AMG EQS 53 4MATIC Plus-ը պետք է դասակարգել որպես AMG հապավումով առաջին սերիական լիովին էլեկտրական Mercedes-ը։ Մինչ այս սպորտային տարատեսակի հրապարակումը այս դասի Mercedes-ի էլեկտրական այլընտրանք հանդիսացող Mercedes EQS-ն ուներ երկու տարատեսակ՝ հետնակարշակ 1 էլեկտրական շարժիչով Mercedes EQS 450 Plus-ը 333 դիաժ հզորությամբ և Mercedes EQS 580 4MATIC-ը 523 դիաժ ընդհանուր հզորությամբ 2 էլեկտրական շարժիչներով և լիակարշակ անիվային համակարգով։ Այժմ դրանց միանում է AMG-ի ընդհանուր ստեղծած ավելի հզոր և սպորտային տարբերակը, որը ստացել է Mercedes AMG EQS 53 4MATIC Plus անվանումը։ Արտաքնապես այն որոշ տարբերություններ ունի երկու մյուս տարբերակներից, որոնք արտահայտվում են AMG-ի ենթաբաժնի դիզայնին բնորոշ առանձնահատկություններով։ Առաջնամասում կեղծ ռադիատորի քողարկիչի բազմաթիվ փոքրիկ երաթև աստղիկների սև ապակև ֆոնի փոխարեն ուղղահայաց քրոմապատ գծերով ավելի ագրեսիվ ատամնաշար է կենտրոնում տեղադրված մեծ երաթև աստղով։ Համպերի ձևավորման ընկես փոխվել է ստանալով AMG ենթաբաժնի ոճաբանությունը, իսկ հետնամասում առաջացել է aerodynamic spoiler։ Ի տարբերություն մյուս երկու տարբերակների AMG 53-ը, որպես ստանդարտ արդեն սարքավորված է Hyperscreen անվանումով մեքենայի ողջ լայնքով ձգվող ապակե հեռուստացույց տորպեդոյով։ 2432 քառակուսի սանտիմետր մակերեսով հսկայական ապակե տորպեդոն իր մեջ ներառում է 3 մոնիտոր, 12.3 դյումանոց 2 մոնիտոր վարորդի և առջևի ուղևորի դիմաց և 17.7 դյում տրամագծով մի առելի դիսպլեյ կենտրոնում։ MBUX ֆիրմային ժամանցային տեղեկատվական համակարգի աշխատանքն ապահովում է 8 միջուկային պրոցեսոր 24 GB օպերատիվ հիշողությամբ, իսկ ապակե հպումային էկրաններն ապահովում են ֆիզիկական հետադարձ կապ։ Ստանդարտ նստատեղերը փոխարինվել են սպորտային գծագրությամբ և կողային զարգացած օժանդակությամբ նստատեղերով, ալկանտարա թավշակաշով կամ նապակաշով ձևավորումը մետաղյա դետալների հետ ընդգծում է մեքենայի սալոնի բարձր ստատուսն ու հարմարավետությունը։ Նոր էլեկտրական AMG EQS 53-ը սարքավորված է 2 էլեկտրական շարժիչներով յուրաքանչյուր սերիայի համար, որոնք ապահովում են 658 դիաուժ հզորություն և 950 նյուտոն-մետր քարշ։ AMG Dynamic Plus փաթեթով համալրման դեպքում մեքենայի հզորությունը հասնում է 761 դիաուժի, իսկ քարշը 1020 նյուտոն-մետրի։ Այս փաթեթով էլեկտրական AMG-ն 100 կմ/ժ արագությանը հասնում է ընդամենը 3.4 վայրկյանում, բազային տարբերակի 3.8 վայրկյանի դիմաց։ Առավելագույն արագությունը բազայինի դեպքում հավասար է 220 կմ/ժ, իսկ AMG Dynamic Plus փաթեթի դեպքում 250 կմ/ժ։
Էլեկտրական AMG EQS-ի հետևյալները նույնպես ղեկավարվում են տեքվելով մինչև 9 աստիճան, իսկ լիակարշակ AMG Performance 4MATIC Plus համակարգը վարկյանում 166 անգամ տեղաբաշխում է քարշը առջևի և հետևի սռնիների միջև։ 107.8 կիլովատժամ տարողությամբ մարտկոցն ապահովում է 526-ից 580 կիլոմետրի վազք և 200 կիլովատ հզորությամբ հաստատուն հոսանքից կարող է 15 րոպեում լիցքավորվել 300 կիլոմետր ճանապարհի համար։ Էլեկտրական Mercedes-ն առաջարկում է նաև ձայնային ուղեկցում, քանի որ այն իր վրա կրում է AMG հապաղումը։ Երկու ձայնային փաթեթ մշակված են հանդարտ կամ ինտենսիվ վարման համար, որի հնչողությունը փոխվում է վարման ռեժիմին համանունչ։ Առայժմ Mercedes-ի EQS ընտանիքի դրոշակագիր մոդելը հենց այս AMG 53 տարբերակն է, սակայն կարծում ենք, որ հետագայում հավանաբար պետք է սպասել նաև AMG 63 մակագրության տարբերակի, որը կառաջարկի էլ ավելի հզոր շարժիչներ և դինամիկ ցուցանիշներ։ Առայժմ սակայն այդ ցուցանիշները զիջում են Mercedes-ի էլեկտրական հիմնական մրցակցի Porsche Taycan Turbo S-ի դինամիկ ցուցանիշներին, որի հզորությունը նույնական է Mercedes AMG EQS 53-ի AMG Dynamic Plus հզորացված փաթեթով տարբերակի 761 ձյաուժի հետ։ Սակայն Porsche Taycan Turbo S-ը 100 կմ/ժ արագության հասնում է ընդամենը 2.8 վայրկյանում։ Մինչդեռ էլեկտրական Mercedes-ի արագացումը կազմում է 3.4 վայրկյան, որը զիջում է նույնիսկ 1 աստիճանով ցածր 680 ձյաուժամս Taycan Turbo-ի 3.2 վայրկյանին։ Առավելագույն արագությամբ ևս էլեկտրական Mercedes-ը զիջում է Porsche Taycan-ի երկու տարբերակներին, որոնց ցուցանիշը հավասար է 260 կմ/ժ-ի։ Սակայն Mercedes AMG-ի թոփ տարբերակն ավելի տնտեսող է իր մարտկոցների տարողունակության հաշվին և կարողանում է մեկ լիցքավորումով անցնել 526-ից 580 կմ ճանապարհ։ Մինչդեռ Porsche Taycan Turbo-ն մեկ լիցքավորումով անցնում է 450, իսկ Turbo S-ը 412 կմ ճանապարհ։ Հավանաբար առաջիկայում պետք է սպասել հզորությունների աճի, քանի որ ամերիկյան էլեկտրական մրցակիցներն արդեն անցել են 1000 ձյաուժի շեմը։